Ողջույն, քաղցած սպասում են հարթման շրջանակներում, այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել դերասանուհի, երգչուհի, բլոգեր Դիանա Տորեսը։ Հետևեք մեր հարթմանը։ Ողջույն։ Բարև ձեզ։ Շատ գեղեցիկ երկուս է, բայց որ երկուսը տեսնում եմ, հիշում եմ իմ օրագիրս, մեկ-մեկ որ 10 չէի սովորում, երկուս էի նշան։ Ձեր տարիներն փոխվել է, չէ՞, արդեն երկուս չկար կարծես։ Կար։ Կա։ Այդ ամենա։ Այդ են շատ բացառիկ տարբերակներ էլի, որ գրեթե չէ լինում։ Քաղցած ենք։ Հոմեցեք։ Ես մեծ սիրով ձեզ կկերակրեմ։ Շատ լավ գալիս ենք։ Ես չէ, մենք։ Գնացինք ուղի դեպի Խոանոս, Զիաննա։ Եվ ինչպես է տրամադրությունը։ Հիասքանչ, իսկ ձերը։ Մերն էլ ակնկալում ենք հետարքիր զրույց և կարծում եմ համեղ կճաշենք։ Համեցեք։ Գեղեցիկ մեծ խոանոց, գնացինք։ Համեցեք։ Դե, Դիաննա, պատմեք, ով է ձեզ հետ միասին այսօր խոանոցում լինելու։ Ձեզ հետ միասին իմ ընկերուհին եմ։ Աղջիկները ընկերություն անել գիտեն։ Իհարկե։ Հա։ Ասում են մինչև այն պահը, երբ որ տղամարդ է հայտնվում և չեն կարողանում կիսել այդ տղամարդը։ Մեր տարբերակում դա բացառված է։ Այո։ Նա ինձ համար երեխա է։ Դեռ։ Փառք Աստծո։ Իսկ ինչու այսօր նա ձեզ հետ խոհանոցում, որովհետև լավ է պատրաստում, թե դուք միշտ միասին եք լինում խոհանոցում։ Միշտ միասին ենք, մեկս մյուսին որպեսի օգնենք։ Ահա։ Եվ որպեսի ավելի համեղ ստացվի եւ արագ։ Ահա։ Ավելի արագ ստացվի, որ շուտ համտեսենք, սոված ենք։ Հացած։ Ես եւ շատերը փորձում են երևի հասկանալ, դուք դերասանուհի եք, երգչուհի եք, թե ուղղակի ակտիվ բլոգեր։ Ասեմ ավելին, ես նաեւ ստոմատոլոգ եմ, ատամնաբույժ։ Լուրջ։ Այո։ Ոչ։ Իմ կրթությունը բժշկական է իրականում։ Եվ աշխատում եք մասնագիտությամբ, որպես ատամնաբույժ աշխատում եք։ Այս պահին այո։ Լուրջ։ Ահա, բրավո։ Հերացին եմ ավարտել, Սուրեն ջան, Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարան ստոմատոլոգիական ֆակուլտետ։ Դա ինչպես ստացվեց, որ երկեցիկ, խաղացիկ եւ ակտիվ բլոգեր եք։ Եկեք գնանք դեպի մանկություն։ Փոքր ժամանակվանից շատ-շատ երազում էի հայտնի լինել, ոչ երգչուհի, նաև դերասանուհի, դե համակցված են, բայց տանը մի քիչ ավելի ցանկանում եմ, որպեսզի բժշկուհի դառնայի։ Այսինքն ծնողները ձեր որոշումներին դեմ են գնացը և ասել են ուղիղ դեպի բժշկական, ուղիղ հերացի, կոնսերվատորիա չկա, թատերական չկա, ցավոք սրտի։ Բայց ինչ ծանր է եղել ձեր մանկությունը։ Շատ։ Բայց ես ընթացքում զուգահեռ բժշկականի գնում եի երգի թատրոն, սովորում եի, Պարի էի գնում, բայց առանց ասելու, մենակով, թաքուն, որ չիմանան, դժվար էր ինձ համար, վարձերը, բուֆետից փողերը հավաքում էի, այդ էկոնոմիայի անում, ոդկով էի դասի գնում գալիս, տաքսիների փողերը հավաքում էի, որ վարձերը տայի երգի թատրոնի։ Սա այս ամենը լուրջ է, Դիաննա, թե։ Իրական։ Ուղղակի ասում եմ, որ բժշկությամբ զբաղվի, բժշկության համար ամեն ինչ եմ, որ կանեին, բայց ես ուզում էի դաս էի անում, հետո նաուշնիկները դնում, սկսում երգել հայելու դիմաց, պիրիրիվնեն ամբողջ գիշեր։ Հիմա արդեն վստահ, այն ինչ ցանկացել եք և ցանկանում եք դառնաք, թե դեռ ճանապարհ եք անցնելու, դեռ լուրջ նպատակներ կա ձեր առջև դրված։ Իրականում երազում էի տեսահոլովակ ունենալ, ունեցա։ Այո, ես էի 10 ամիս առաջ տեղադրված։ Ես իմ ծննդյան տարեդարձին ինձ նվեր արեցի։ Դուք։ Պարզ է։ Եվ բավականաչափ դիտումներ ունեք իդեպ։ Գովելի է։ Հա։ Ինձ թվում է քիչ է։ Քիչ է։ Իմ էջում չի իրականում production-ի էջում է տեղադրված տեսահոլովակը, Ասլանյան, բայց ամեն դեպքում, եթե ասում եք շատ է դիտումները, ես ուրախացա, ինձ թվում է քիչ է։ Ամիս եւ առաջին տեսահոլովակ բավականաչափ շատ է։ Որքան դիտում պետք է ունենաք, որ երջանիկ լինեք։ 1 միլիոն։ Ընդամենը։ Եթե կարողանաք կլկլացնել եւ ինչ-որ չեմ կարողանում, ուսուրեմ։ Հա, եթե փորձեք ինչ-որ մի երգի մեջ կլկլացնել կամ
այս կրկներ կլինի շատ մատչելի կամ նա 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 վայ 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 գիտեք ոնց կարող եմ որ կարող եմ ինձ թվում է թույլ կտա ձայնս բայց իմ ոճը ավելի եվրոպեյս USA Յուրիհանը Բիոնսե ավելի Ադել այդ ցիննեմ ստայլը միշտ փոքր ժամանակային շատ լավ մի փոքր բացահայտենք ձեր ընկերուհուն ով այսօր մեզ հետ խոսում է լինելու ահա խնդրեմ հրաշալի մարդ հրաշալի միշտ պատրաստ է օգնության հասնել ես շնորհակալ եմ աստծո որ ունեմ նման լավ ու բարի ընկերուհի ինչով է զբաղվում գիտեք մենք հենց նկարահանման ժամանակ էլ ծանոթացել ենք իր առաջին տեսահոլովակի դիմադարումը ապահովել է Էլենը Էլենը փաստորեն նոր ընկերուհի է 10 ամսվա մի տարի նոր ընկերություն է բայց շատ ամուր կարևոր է բրավո եւ ինչ ընդհանուր նախասիրություններ ունեք ինչ եք անում միասին իրականում շատ են ինձ թվում նախասիրությունները ինչ անում են գրեթե ամբողջ միասին են անում աշխատանքից հետո մեծ մասամբ եք միասին են կազմակերպում այս ժամանակը բրավո իսկ ինչու եք սեֆ պրակտիկ։ Պայմանավորվել եք, որ խանոցում սև լինեք եւ ինձ էլ ասացիք, ասացիք, Սուրեն սև հագուստով կգա։ Ահա, սենց գեղեցիկ կնայվենք միասին, համեցեք։ Շատ համահունչ կդիտվենք։ Շատ լավ, ինչ եք այսօր։ Դավիթն էլ է սևը։ Չէ, Դավիթը սև չէ։ Դավիթը գունագեղ գեղեցիկ սվիտեր է հագնում։ Շատ լավ, մինչև անդրադառնանք թե ինչ եք այսօր մեզ համար պատրաստելու, հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց հետո, այցելելով chainspasum.mk-ը եւ ոչ միայն այս հաղորդումը, մեր բոլոր հաղորդումները կարող են դիտել chainspasum.mk-ում, նաեւ կարող են հետևել մեզ Instagram-ում մեր նորությունների մասին, մեր ապագա հաղորդումների մասին եւ ընդհանրապես մեր մասին։ Իսկ TikTok չունեք, Սուրեն։ Ոչ։ TikTok-ը ի դեպ շատ լայն հարթակ է արդեն։ Ասում եմ, ես TikTok-ի համար Եկեք TikTok-ն նկարենք մի հատ։ Բավականաչափ մեծ եմ եւ ես անլուրջ հարթակ եմ համարում TikTok-ը։ Գիտեմ, որ մեր հաղորդումից մեկից հետո TikTok-ում բավականին քննարկվել եմ, ինչ ասես, եւ լավ եւ վատ գրվել է։ Ես այդ ամենին շատ առողջ եմ վերաբերում։ Եվ նորմալ է։ Դուք ունեք TikTok փաստորեն։ Այո։ Դավիթը այստեղ կողքից հիշում է ասում է Telegram-յան ալիք ունենք, Telegram-ում կանք։ Telegram-յան ալիք։ Այո։ Telegram-ում մեզ փնտրեք։ TikTok նկարենք ինչ։ TikTok կնկարենք։ Քանի հետևորդ ունեք TikTok-ում։ Գիտեք ոնց, վերջերս պասիվ էի թե Instagram-ում, թե TikTok-ում, խնդիրների ինչ-ինչ պատճառով, մոտ մի քանի ամիս շատ պասիվ էի, ոչ։ Բժշկության մեջ էիք։ Այո։ Եվ TikTok-ը պատճի 40,000 պատմիչիկ ունեի, բայց հիմա հետո пассиվացա, որ չէի տեղադրում ոչ մի նյութ, բայց հիմա էլի ակտիվանում եմ, էֆիրներ եմ սկսել անել, բատլներ, ի դեպ գումարներ եմ վաստակում բավականին։ Հա։ Այո։ Ինչ գուշակ ո՞նց անեմ, որ նվերներ եք ստանում։ Հասկացա։ Եվ այդ նվերը գումար է դառնում, TikTok-ը իրան վերցնում է 100%, դապոսին $600-անոց նվերը։ TikTok-ը իրան վերցնում է 400-ը, 200-ը ձեզ։ Դա։ Շոստրեա TikTok-ը։ Հետո կխոսենք դրա մասին, անդրադառնանք մեր հաղորդման բուն նպատակին, ինչ եք այսօր պատրաստելու։ Այսօր պատրաստելու ենք թարապ։ Թարապ։ Այո, մենք գիտենք, որ դուք ձուկ շատ եք սիրում, հատուկ ձեզ համար։ Այո։ Թարապ ենք պատրաստում։ Ծովամթերք եմ սիրում առհասարակ։ Ծովամթերք։ Բայց չեմ պատկերացնում, թե դուք ինչպես կարող եք թարապ պատրաստել դուք եւ թարապը։ Մեկը տեսնեք։ Հատուկ ընտրենք։ Կարող ենք պատվիրել միանգամից թարապ Ծիրան սուպերմարկետում պատրաստած այնտեղից վերցնել։ Հաջորդ անգամ։ Այս անգամ եկեք պատրաստենք, ձեզ զարմացնենք։ Մեր պատրաստած թարապն էլ ոչ պակաս համեղ կլինի։ Շատ լավ։ Ինչպես Ծիրանինն է, Ծիրան սուպերմարկետին։ Ոչ։ Նաև առաջարկը առանձնապես չի սիրում ծովամթերք, ավելի շատ սիրում է մսային։ Так, Դավիթի համար պատրաստելու ենք բրոկոլիով հավի կրծքամսով աղցան։ Սիրում եմ բրոկոլի։ Հա, բրոկոլի չգիտեմ, բայց հավի կրծքամիս համեղ հիմա ինգրեդիենտներով, բայց նույն աղցանից նաև ձեզ։
Ձեզ էլ են գտ նույն աղցանից, պարզապես առանց կրծքամսի, սնկով։ Այ, ես կրծքամիս չեմ սիր։ Սնկով, կրծքամսի փոխարեն սնկ։ Շատ լավ, գնումներ պիտի կատարենք վստահ։ Թարապը նախապես եմ գնել, որպեսի նախապատրաստական աշխատանքները երկար էին տևելու։ Ինչ էր պետք թարապին։ Թարապի փոխել, մշակել, չէ, այդ ամբողջը մենք ցույց կտանք։ Հետո չաղ թարապ եմ գնել։ Գեր, մսոտ։ Հա, լավ է, լավ է։ Որտեղ է թարապը։ Թարապը փոխվել է։ Հիմա վերեմ թարապը։ Բերեք թարապով է թարապը։ Գնա բեր, էլը։ Չգիտեմ դե։ Գնա, պահել է։ Ցույց տվեք մեզ թարապին։ Թարապին տարել են։ Տարել են։ Ահա, իսկապես շատ մեծ թարապ է։ Բրավո։ Ձեզ համար։ Ոչ քիթիկը կոտրվելով։ Չորս հոգով կարող ենք ես մեծ թարապը։ Այո, դուք սիրում եք։ Բայց քիթը այն որ խփում անընդհատ հարվածում է ակվարիումին։ Այս երկու քիթը կոտրում։ Ահա վիրահատված քիթը։ Վիրահատված քիթը։ Հիմա շատ մոդա է կաչի։ Քիթը վիրահատել, բայց փոփ։ Այ իրա բժիշկին, պաստի քիրուրգին, իրա չգիտեմ, որտեղ ուրիշ ձև է արել։ Կոթերմած կաստոթել, ես երեխան։ Մենք քեզ ուտելու ենք, քո։ Լավ, ես առաջարկում եմ գնանք Ծիրան սուպերմարկետ։ Ծիրուն ջան։ Գնումներ կատարենք եւ վերադառնանք, լավ։ Ես ողջ եմ իրան տեսա։ Գնաց։ Սադիստ եք, սադիստ։ Գնացինք։ Գնացինք։ Բայց հələ շարժում ասում եք։ Մեղք քո երեխան։ Ոայ, շարժվում է հələ։ Վախեցար, չուտես երևի դու։ Ձեզ չեմ կպնի ուրեմն։ Բով պտի սարքի։ Էլենը։ Հա, էլեն։ Դու բժիշկ քալով է չես կպնի։ Կենթունի։ Դու տես ատամների վիճակը ո՞նց է իրա։ Ատամնաբույժ ջան։ Ձեռնոց պետք է։ Դու տես ատամները նորմալ են։ Ատամ չունի էս երեխեն։ Ո՞նց չունի։ Չունի։ Դու լուրջ բժշկականում ես սովորել։ Ո՞նց կարա ատամ չունենա։ Քաշել են, այնտեղ ասել եմ ատամները քաշեն։ Ով խելոք չի մնում գալիս է ինձ մոտ սուրեն, ատամները քաշելու եմ։ Լավ, ես խելոք կմնամ։ Ովից նեղացնի ատամները քաշելու եմ, իմացեք։ Հասկացաք։ Դիանա։ Այո։ Պատրաստ եք գնումներ կատարելու։ Իհարկե։ Սկսիրում եք գնումներ կատարել։ Սորաբար կանայք օծանելիքի եւ հագուստի խանթում են սիրում լինել։ Մթերային խանութներում, սուպերմարկետներում առանձնապես չեն սիրում, թե սա այդ տարբերակը չէ։ Դու սիրում ես։ Ոչ։ Ես շատ եմ սիրում։ Հա։ Ես սիրում եմ գիշերով գնալ։ Ինչու գիշերով։ Որ քիչ մար հերթ չլինի։ Հա, ձեզ ճանաչում են, ասում են սելֆի անենք, TikTok անենք եւ այլն, հա, այդ պատմությունն է։ Ուղղակի գիշերով հանգիստ է, ես մտքերս կարգավորվում ա ու հիշում եմ ինձ ինչ անհրաժեշտ է գնում եմ։ Ձյանա, գիշեր քնելու համար է։ Սիրելի տղամարդու հետ։ Գնացինք, մեքենա վարում եք։ Ախր կյանքը, այո։ Սա է ձեր մեքենան։ Այո։ Ահա, ես բացեմ ձեզ համար դուրը։ Սորաբար։ Ոչ, շնորհակալ։ Ձեր տղամարդը ձեզ համար դուրը բացում է մեքենան։ Ոչ։ Ինչու՞։ Չկա ցունեք։ Մի րոպե ձեզ համար է կամ բացեմ, պիտի խնդրեմ։ Շնորհակալ։ Այ, այստեղ նստեք։ Ահա։ Ջանապ, երկուան Երևանում որտեղ կարելի է ձեզ գտնել, ինչով եք զբաղվում։ Երևանում աշխատում եմ ստոմատոլոգիական կլինիկաներից։ Չէ, դա երկար ժամը 7-ից 8-ից հետո կա։ Մինչև 9-ը։ Մինչև 9-ը։ Լավ։ Որտեղ եք Հայաստանում, ինչով եք զբաղվում։ Տանն եմ հիմնականում։ Թատրոններում եք լինում, կինոթատրոններում։ Կինոթատրոններ սիրում եմ հաճախել, բայց վերջերս պասիվացել եմ, քանի որ վերջերս աշխատում տանն եմ ավելի շատ լինում կամ ընկերուհիների տանը։ Ավելի շատ ինձ դուր է գալիս տանը։ Աչքի թեքվենք զգուշ միայն։ Այո։ Ապաստորին ընկերուներով եք հավաքվում։ Այո։ Եվ ինչ քննարկումներ են տեղի ունենում ձեզ մոտ։ Լայվեր են։ Հա, միայն դրանով եք զբաղվում ապաստոր։ Ոչ, գիրք ենք կարդում։ Գիրք։ Ահա։ Այ դրա մասին հետաքրքիր է խոսել, խնդրեմ։ Ձեր հետևում գիրք կա, որ վերցրեք կտեսնեք։ Հետևի հատվածում գիրք կա։ Հետևի հատվածում։ Դա եմ սկսել կարդալ։ Գտա։ Мис совершенство. Нет, это тетрадка. А, что за гирк, что ж, мир. Михаил гирк. А, эстех гта гирк. Ага. Ага. Կնքահայրը, խնդրեմ։ Ձելի հերոստատիտող։ Տարարարիրարարա։ Պարարարիրարարա։ Փաստորեն մաֆիան է ձեզ հետ ախիր, հա։ Ֆիլմը նայել եք։ Այո։ Եվ
Եվ կարող եմ ձեզ մի հատ էլ խորհուրդ տալ, Քրոս կնքահայր ֆիլմը չէ, դա վստահ եմ բոլորը տեք դիտել։ Նմանատիպ ոչ, նմանատիպ պրոյեկտ, շատ հետաքրքիր է, մեկ շնչով հաստատ կդիտեք։ Քրոս նայեց Գարլեմը, անպայման կդիտեք Սուրեն, եւ ինձ հետո կկիսվեք տպավորություններով Դավիթ ջան։ Եվ վստահ եմ ձեզ շատ դուր կգա, քանի որ ես չէի ուզում այդ մինի սերիալը վերջանար։ Շատ լավ, ջանա, հարցման այս հատվածում հետևյալ հարցն ենք միշտ հնչեցնում, ինչը կարելի է փոխել Հայաստանում, որ մարդկանց կյանքը մի փոքր ավելի հեշտանա, ավելի բարելավվի, փոքսերը պակաս են, խնդրեմ։ Մեզ մոտ նախ աշխատանքը չի գնահատվում պատշաճ կերպով, տանջանքը մարդու։ Տարական մի հատ պրիմեր օրինակ բերեմ ձեզ։ Բուժքույրը մեզ մոտ ստանում է ընդամենը 60-ից 70 հազար դրամ, բայց նրա տանջանքը ահռելի է, նա չարչարվում է, 7-8 ժամ տանջվում է, շատ քիչ է, ուսուցիչը, ուզում եմ ասել, որ այդքան տանջվում սովորում են պրակտիկա եւ այլն եւ այլն, եւ աշխատանքը չի գնահատվում պատշաճ կերպով, դա կցանկանայի փոխել, աշխատավարձները պարտադիր բարձրացնեն, որովհետեւ մենք էլ ենք մարդ, էլի բժիշկներինը ընդհանրապես ցածր է, առհասարակ եվրոպական որ երկրում, Ռուսաստանում, Ամերիկայում գնաք, դուք ինքներդ շրջակայում եք, շատ եք ճամփորդում, գիտեք, վստահ եմ, ուզում եմ ասել, որ մեզ մոտ շատ մարդկանց աշխատանքը չի գնահատվում, դրա համար թողնում, գնում են մարդիկ ուրիշ երկրներում աշխատում են եւ բավականին մեծ բարձունքների են հասնում, TikTok-ով են զբաղվում, հա, կամ TikTok-ով են տանը նստած զբաղվում, պարզ է։ Լավ, Սուրեն, ճիշտ համամիտ չեք։ Մոտ ապագայում համամիտ եմ, բայց հարցս մի փոքր այլ հարթակի է։ Պարզ է, որ աշխատավարձի դրամի խնդիր կա, ուղղակի ձեր առաջարկը ինչպիսին, օրինակ, դարձնել երկիրը, որ այնտեղ ավելի հարմար լինի ապրել։ Նախ մարդկանց մեջ է խնդիր այստեղ ապրող, մի քիչ բարի եղեք։ Հետաքրքիր ձեր կարծիքը, ինչ կարելի է փոխել։ Ես որպես երկրորդ մասնակցության որպես հոգեբան մի քիչ այլ այդ հարցին կպատասխանեմ։ Ինձ թվում մարդկանց հոգսերից կտրելու համար իրենց պետք է տալ այդ օգուտը ու իրենց պարգևել խաղաղության զգացում, ապաշտպանվածության զգացում, ներդաշնակության։ Իսկ հոգեբանության մեջ կանաչ գույնը այդ զգացողությունը մարդկանց մոտ արթնացնում է, ու իմ կարծիքով կանաչապատենք, չէ՞, Հայաստանը, որքան հետո կանաչը գառնան հետ է ասոցացվում նոր կյանքի, պտղաբերության, ու դա դոֆամին հորմոնն է մարդկանց մոտ այս փունջը ամբողջ առաջացնում ու երջանկության զգացողություն է տալիս։ Ինձ թվում է ամենալավը դա կլինի։ Համաձայն եմ, եւ այո, պետք է կանաչապատել որքան ավելի շատ։ Թվում է դա այն մինիմալ բանն է, որ բոլորս կարող ենք ինչ որ չափով օգնել ու անել։ Այդ մի փոքր է լիճնում ենք եւ հասնում ենք Ծիրան սուպերմարկետ։ Պատրաստ եք։ Այո։ Գնացինք։ Գնացինք։ Ահա։ Ցուցակ ունեք։ Այո։ Վեցում ենք սայլակը եւ գնում ենք գնումների։ Բայց Էլեն, դուք սիրում եք սայլակով շրջել։ Ոչ, դուք շրջեք։ Ես սայլակ չեմ առասարակ։ Ես սիրում եմ, կարող եմ ես շել սայլակը։ Այո։ Ես որ գնում եմ սուպերմարկետ առասարակ, սայլակը չեմ։ Ահա։ Փաստեն ձեզ համար տարբերակ առաջարկեմ։ Կարող եք on-line գնումներ կատարել, այցելելով ծիրան.am կայքը։ Միանգամից կառակեն կամ զանգալ 80-22-30 համարով, ի դեպ արտասահմանից էլ կարելի է գնումներ կատարել եւ ասենք նվեր անել։ Շատ լավ։ Ձեր ընկերներին ասեք դրա մասին, եթե ցանկություն չունեք խանութ գալ, թող կայքով գնումներ կատարեն եւ ուղարկեն ձեզ։ Եվ այսպես ինչ են գնում Բանջարեղենի բաժնում։ Բանջարեղենի բաժնում կգնենք կարմիր բղբեղ։ Ահա։ Այսպես փաթեթավորած տարբերակով շատ կոկիկ դրված է, ի դեպ շատ լավ է։ Շատ լավ։ Նաեւ մեկ հատ էլ վերցնենք։ Ահա։ Այլ գույն։ Ես առաջարկում եմ նաև թարխուն գնել։ Սիրում եք թարխուն։ Այո։ Եվ ձկան հետ կարծում եմ շատ համաուղ։ Այո։ Ուրիշ քշրել է պետք։ Չէ։ Շատ լավ։ Ուրիշ ինչ է հարկավոր։ Ուրիշ
Հարկավոր է շամպինյոն, հես այստեղը։ Վերջ։ Եվ թարխուն։ Թարխուն վերցրեցի ես։ Ա, պետք է կշռել։ Պղպեղը կշռում։ Պղպեղը։ Նաև հիշում եմ աղցանի մասն էի խոսում, որտեղ հավի կրծքամիս էր, հա, հարկավոր, ճիշտ եմ հիշում։ Հա։ Հաց պիտի գնենք, թե ոչ։ Կգնենք, իհարկե, թարմ հաց համեղ։ Գնանք նախ եւ առաջ։ Իսկ մեզ նաև հարկավոր էր լոլիկ ելել, լոլիկ հարկավոր էր մեզ։ Գնել ենք լոլիկը։ Գնել ենք արդեն, ունենք։ Ամեն ինչ հիմնականում գնանք մսամթերքի բաժին եւ գնենք հավի կրծքամիս։ Գնացինք։ Ահա, հավի կրծքամիս փաստորեն։ Այո, հավի կրծքամիս, սա ինձ թվում է շատ լավ կտոր է թմբրիկ։ Մեծը։ Մեծը, այո։ Ահա։ Բայց աղցանի համար շատ է երևի, կարելի է կեսը դրա, թե՞ չէ։ Ես չգիտեմ, դուք որոշեք։ Թող համեղ լինի, ինչքան շատ լինի, այդքան համեղ կլինի։ Վերջ։ Ինձ թվում է անգամ քիչ է, մտածում մի հատ էլ վերցնենք։ Չէ, բավական է։ Վստահ բավական է։ Բավական է։ Գնանք դեպի դրամարկը։ Գնանք դրամարկը։ Վերջ։ Ես ճանապարհին ուղակի հաց վերցնեմ, լավ, կարելի է։ Հաճույք, դուք վերցրեք հաց, որը որ ձեր տոլը։ Տիրան սուպերմարկետում հիանալի հաց են թխում։ Այո։ Շատ համեղ է։ Շատ արագ կարողացան գնումներ կատարել, որովհետև հիմնականում գնել եք, պաստորեն։ Խնդրեմ։ Բարև ձեզ։ Տեսնեք ինչ լավ գեղեցիկ տոպրակներ են մեզ տրամադրում։ Պլաստիկից ազատվենք եւ օգտվենք այս տոպրակներից։ Գեղեցիկ են, պայծառ գարնանային գույներ։ Ահա։ Դավ ինձ հետ արքրի արդյոք ունեք կուտակային քարտ Ծիրան սուպերմարկետի։ Ոչ, բայց շատ էի ցանկանում միշտ ձեռք բերել, պարզապես Խնդրեմ, ես ձեզ փոխանցեմ Ծիրան սուպերմարկետի կողմից տրամադրած կուտակային քարտը եւ ասեմ, որ մինչեւ 20000 դրամ գնումների դեպքում 1% է կուտակվում, 20-ից 30000 դրամի դեպքում 2, 30-ից եւ ավել գնումների դեպքում 3% է կուտակվում։ Հրաշալի է, իսկ հիմա արդեն իսկ կարող եմ կուտակել, թե դեռ ես կարող եմ կուտակել, բայց նախ եւ առաջ ես առաջարկում եմ վճարել։ Ոչ։ Ինչու։ Ես եմ հյուրընկալում ձեզ, այդտեղ պատճառով ցանկանում եմ ես հյուրասիրել, ես վճարեմ։ Իսկ ձեր կյանքում տղամարդ ով ձեզ համար երբերիցե վճարում է։ Ոչ։ Ներկայացնեմ ձեզ Արզենիկաթ ընկերության արտադրանքը։ Արզենիկաթը բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են լինել առողջ եւ բարեկազմ։ Ինչն է կարևոր, Արզենիկաթը միակ կատնամթերք արտադրող ընկերությունն է Հայաստանում, որը իր արտադրանքի մեջ օգտագործում է սեփական կովերի կաթը։ Սիրով ներկայացնեմ ձեզ Արզենիկաթ ընկերության կամաց մածունը, պատրաստված անարատ կաթից, առողջ սնունդ, առողջ ապրելակերպ եւ առողջ սերունդ կարգախոսով է ներկայանում Արզենիկաթը։ Կարծում եմ յոգուրտները նույնպես կսիրեք, ճիշտ եմ։ Այո, իհարկե։ Ընդհանրապես խորհուրդ եմ տալիս օգտվել Արզենիկաթ ընկերության արտադրանքից։ Պանրիկներն եմ շատ սիրում, շատ համեղ են։ Այո։ Միշտ գնում ենք։ Շնորհակալ եմ օգտվել Արզենիկաթ ընկերության արտադրանքից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադան մանեզն ունի ընդգծված նուրբամ, ուստիայն կարելի օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան Սլաբադա մանեզով կդառնա համեղ եւ նուրբ։ Սլաբադա բուսավեղերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառ օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Օգտվեք Սլաբադա ապրանքանիշից։ Վաո։ Անպայման օգտվենք սիրով եւ օգտվում ենք, կշաունակենք օգտվել։ Շատ լավ։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են, մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողի ներկայացում են
զավարեղենի եւ համայնքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին 100% բնական կակաո, որը յուրահատուկ համ եւ բուր կաղորդի յուրաքանչյուր թխվածքի, նաեւ կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեզ համար։ Արդեն 20 տարի հայկական շուկայում է, շատ որակով է, շատ համեղ։ Խորհուրդ եմ տալիս օգտվել Մարանիկ ընկերության արտադրանքից եւ արդյոք կարկախոսը հիշում եք Մարանիկի։ Համիգախնիկ Մարանիկ, ընտրյալ հատիկ Համիգախնիկ Մարանիկ։ Բրավո։ Փոքր ժամանակվանից հիշում եմ։ Շատ լավ։ Շնորհակալություն շատ։ Ահա։ Որքան ժամանակի հարկավոր, որպեսզի ճաշենք։ Ըստ ձեզ։ Կարծում եմ մի 40 րոպե։ Ֆիքսեցինք ժամը։ Ահա։ 45։ 14:15 է։ Ահա։ Գնացինք, ինչ ենք սկսում։ Նախ եւ առաջ ուզում ենք հյուրասիրել ձեզ Մալինայի շատ համեղ գինի։ Վայ, վայ։ Շատ համեղ է, տնական։ Տնական, հա։ Համեցեք, համեցեք։ Ում արտադրանքն է, ով է զբաղվում այս ամենով։ Էլենի մայրիկ, պապիկիս։ Պապիկի։ Էլենի պապիկն է զբաղվում։ Այո։ Դե, ինչ։ Մի բան ասեք։ Բարով տեսանք։ Մի բան ասեք։ Մեզ հիշեցի հայտնի նյութը TikTok-ի։ Մի բան ասեք հետևորդներիս։ Էտո ուժս։ Լավ, բան, եկեք մեզ հաճելի օր ախենք այս գինու ներքո։ Ցավ, հաճելի օր։ Եվ ծանոթության համար։ Եվ հերոստատիտողների համար նաև։ Ծանոթության համար նաև հերոստատիտողների։ Օ, շատ հետաքրքիր համ ունի։ Ուհ։ Գերազանց է։ Իստում է ամբողջը պետք չի խմել, կգինովնակ, աղը շատ կլինի կամ կծու կլինի։ Ինչ ենք սկսում։ Սկսում ենք սիրլեցից։ Ահա։ Համեմելու ենք հիմա մենք այս գեղեցկուհուն կամ գեղեցիկ տղամարդուն։ Մի փոքր կտրատել եք, որպեսզի համեմենք։ Այո, նախապես մենք պատրաստել ենք, որպեսզի ժամանակ չկորցնենք։ Այնտեղ արդեն հավի կրծքամիսը խաշվում է, հիմա կպատրաստենք բացեմ գաղտնիքը, որ տան մեծերին խնդրեցի կտրատեն, որպեսզի բաց։ Ինչ եք անում հիմա, խնդրեմ։ Հիմա թթվասերը։ Ահա։ Չէ, կարողացաք բացել։ Եվ օգտագործելու ենք արզնիկաթի թթվասերը։ Միայն, այո, որովհետև շատ որակով եւ համեղ։ Եվ համեղ է։ Խնդրեմ։ Ահա։ Գործեք։ Չափաբաժինը։ Կդեցնեք։ Ինչ բառեր գիտեք։ Մոտավոր։ Գեցեք։ Կեսի չափով։ Մոտավորապես։ Ահա։ Ուհ։ Այդքան։ Չէ, շատ։ Շատ, շատ։ Որքան շատ, ինձ թվում է ամբողջը պետք է, հա, ինձ։ Ամբողջը լցնենք, չէ՞, կարծում եմ։ Հստաբար, նույնիսկ միգուցե նաև չբավարարի այդ ձգը։ Երկրորդը կվերցնենք արզնիկաթի։ Չէ, այդքանը բավարար է, կարծում եմ։ Մայոնեզ կարող ենք նաև խառնել սոուսի մեջ, ըստ պահանջի, ըստ ցանկության, ըստ համի։ Խառնեք, այո, ինձ թվում է կարելի է։ Լցնում ենք ձեթը, սլաբադայի ձեթ ենք օգտագործելու։ Ուհ։ Էլեն ջան, լցրեք։ Հետո։ Ահա, մինչև վերջին կաթիլ այս չենք խնայում։ Շատ լավ։ Ահա, սա այսպես։ Ուհ։ Խառնելու ենք եւ համեմելու ենք Մարանիկ կարմիր պղպեղով, քաղցր։ Ուհ։ Մարանիկի քաղցր կարմիր պղպեղով։ Շատ լավ։ Ինչպես նաև մամայի։ Ես ամենը տեղափոխեմ այստեղ, որ դուք Դավիթին դեմքով լինեք, որ Դավիթը ձեր դեմքը նկարի եւ հերոստատով ձեր դեմքը տեսնի, գեղեցիկ։ Շնորհակալություն։ Ահա, խնդրեմ, հիմա մեկնաբանեք եւ պատմեք։ Հավելացնում ենք սկսեցիք խոանոցը սիրել եւ պատրաստել։ Այսօր մամից։ Իշխորիմ ձեզ։ Լուրջ, մինչև այս չէիք պատրաստում։ Ժամանակի խնդիր կար, Սուրեն ջան։ Ինչո՞վ է ձեր տանը պատրաստում ձեզ համար։ Տանը միշտ պատրաստ լինում է։ Ինչպես, այսպես։ Որակույր։ Չէ, գիտեք, ոնց հիմնականում բոլորը աշխատում են։ Ուհ։ Բայց միշտ տանը, տան անդամները, բարեկամները պատրաստում են այդպես։ Ահա, մի փոքր էլ մայոնեզ, հա, ավելացնենք երևի։ Ավելացնենք, կարծում եմ սլաբադայի օլիվկովի
Իլի պրովանսալ, եկեք ընտրենք արիվկը վերմայոնեսը, մայոնեսը, սուապատել։ Ես ավելացնեմ, թե դուք։ Դուք։ Որտեղ դուք դանդաղ եք գործում, դուք պատասխանեք իմ հարցեն։ Այո։ Այսպես հիմա մեր գեղեցկուհուն լցանում ենք։ Եվ այսպես։ Հերթով բացի։ Դանա մեկ-մեկ ռուսերեն բառեր արտաբերում արտասան։ Ձեր տարիքում կարծես արդեն ռուսական կրթությունը բավականին քիչ էր Հայաստանում, ռուսական դպրոցները փակել են, ռուսերեն գիտեք, նաև անգլերեն։ Այո։ Ինչու եք ռուսերեն օգտագործում։ Երկու տարի Մոսկվայում ենք ապրել ընտանիքով և երկու տարի ես սովորել եմ ռուսական դպրոցում, ռուսների հետ միասին։ Այնտեղ է լավի Միչայլոս, թե այստեղ։ Այնտեղ և գիտեք ոնց, այնտեղ ավելի հեշտ էր սովորելը ինձ համար։ Ինչ առումով։ Սովորելը դասը։ Քույր էր դպրոցը։ Չէին պահանջում դասատուներ ավելին, հա, քան այստեղ, այստեղ ավելի բարդ էր։ Այստեղ, այո, ավելի, ուղղակի այնտեղի 5-րդ դասարանը, այստեղի 4-րդ դասարանն էր, մեկ դասարան ոնց որ ներքև էր այն ժամանակ, նաև համալսարանից, բժշկականից ռուսերենը, այնտեղ էլ էր ռուսական վասնանում ամեն ինչը, հետո անգլերեն, իսկ անգլերենի մասին կասեմ, որ 114-րդ դպրոցն է, Աչիկ Դաշտենցի անվան, այնտեղի անգլերենի բազան ուժեղ էր։ Խոսքով նաև լավ տիրապետում եք անգլերենը։ Ուղղակի որ չեմ շփվում սուրեն, եթե ուրիշ այլ երկրում լինեի, անընդհատ անգլերեն շփվեի, շատ մի քիչ բան է, եթե շատ շփվեի, այսպես իրեն լավ սով պատում ենք, որպեսի համեղ լինի, էլի, ամբողջությամբ։ Ինչ էի ասում, մոռացասուր են։ Խոսում եք ձեր ունակությունների մասին։ Եթե շփվեի ռեգուլյար, խոսակցականս ինձ թվում է կվերականգնվեր, որ անընդհատ չեմ շփվում, մի քիչ։ Փորձում ենք պարզել ձեր առօրյան, առանց արթնանում եք։ Աշխատանքի, եթե առաջին հերթափոխեմ, հետո գալիս եմ տուն, նաև զբաղվում Instagram-յան image-ի գովազդներով։ Այդ է ինձ հետ արկիչ։ Մի փոքր բացահայտեք, հա, ինչ է դա նշանակում։ Ես օրինակ կարող եմ զբաղվել դրանով և կարող եմ օգուտ քաղել այդ ամենից, թե ես չեմ կարող։ Իհարկե կարող եք, եթե ձեր էջը ակտիվ է, դուք կարող եք ձեր story բաժնի միջոցով աշխատել, վաստակել գումար, գովազդելով տարբեր ապրանքատեսակներ և տարբեր խանութներ և եթե ձեզ իհարկե հարմար կլինի, դուք ասիք մոտարպես 40,000 հետևորդ ունեք։ Ինստագրամով 152,000 ներկապահին։ 152,000 Ինստագրամով 152,000 TikTok-ով 40,000 Ինչ եք կարծում, ինչի համար են ձեզ հետևում։ Եվ արդյոք տղաներն են ավելի շատ հետևում, թե։ Երեխաներն էլ են շատ հետևում, Instagram պրոյեկտից հետո ինձ ավելի շատ սիրում են երեխաները, դպրոցական կերպարը սիրվելա երեխաների ասելով։ Ինչ եք ներկայացնում այնտեղ, որտեղից եք ներշնչվում, ինչ նյութեր եք ընդհանրապես տարածում, հետարքի է մի փոքր բացեք։ Վերջերս շատ պասիվ էի սուրեն։ Դա մասին խոսեցինք, բայց ընդհանրապես ինչի մաս, ինչ է ձեր ուղերձը, ձեր հետևորդներին որն է։ Իմ ուղերձը հոգեվիճակ ներկապահին, գիտեք ոնց, էջը դարձել է ինձ համար, ոնց որ իմ տունը լինի։ Հիմա չգիտեմ ոնց կընկալեք, բայց եթե տրամադրությունը ստեղն է, եթե ամեն ինչ լավ է իմ կյանքում, ես ամբողջ իմ կյանքը գեղեցիկ է երեխոն, ծիծիկի պուպուրտուկի ստացվեց ամեն ինչ։ Օհո, սիրուն է։ Օրինակ հիմա կարող ենք միասին նյութ անել, կամ ես ձեզ նկարանեմ, դուք հետո կտեղադրեք։ Այո։ Խնդրեմ, ես ձեզ նկարահանում եմ։ Իմպրովիզացիա է, հա, թե արդեն ձեր մտքին ինչ-որ բան ունեք։ Ուզում եմ տեսնել ինչպես դա կաշխատի, հետո կտեսնեմ ինչքան դիտեցի։ Ահա, գնաց։ Ես հիմա պատրաստում եմ շատ համեղ սիրլեց, համեմված այսպիսի համեղ սոուսով։ Քաղցած սպասում են հաղորդման շրջանակներում։ Քաղցած սպասում են հաղորդման շրջանակներում։ Եվ շատ սիրում եմ ձեր հաղորդումը, իդեպ։ Բայց ինչ-որ անհեթեթ բան պիտի անեք, որ դիտեն, չէ՞ ձեզ։ Կամ լողազգեստով նկար տեղադրել, որը որ այլևս ոչ։ Ասեմ ինչ կարող եք անհեթեթ անել, որ տրենդային լինի եւ հետևեն։ Հիմա ձեր դեմքին կսեք այս ամենը, բոլորը տեսնեն, դա պոդքասթ մի։ Ուտում բուդետ վանյա։ Կամ հակոստի, ինչ գիտեմ։ Այդպես մի անհեթեթ բան պետք է անել, որ հետևեն։ Ուտում բուրգա, ձուկը չկա, այս
Ստիրլեցի, ստիրլեց։ Դուրմ ասեք, վայ լավ էլի։ Խնդրում եմ։ Ահա։ Բերջ, ստացվեց կարծում եմ։ Կես միլիոն։ Գոնե ֆիլտրով էիք նկարում Սուրեն, թե մարդիկ կվախենան։ Ինչ ենք անում մեր հաջորդ գործողությունը։ Բերջ, պատրաստ եմ։ Հաջորդ գործողությունը ձուկը չկան տեղափոխվում է ջերոց։ Ձուկը չկան։ Ձուկ մի վարկյան որ համով լինի, էլ ես ձուկը չկան։ Պետք է տեղափոխենք այստեղ, ինչու՞։ Որպեսի էսթետիկ լինի, բայց էջկերը փոխվելու է։ Բայց ինչի՞ համար, թող։ Ինչի՞ պատճառը որն է։ Էսթետիկ չենք աշխատել։ Հա, լավ, տեղափոխենք այստեղ, խնդրեմ։ Չենք պետք չի ձեթ քսել։ Ձեթը մի փոքր Էլեն ջան։ Տեսնեմ կարող եք տեղափոխել, թե՞։ Ես կտեղափոխեմ։ Տեսնեմ, տեսնեմ, աչքս տեսնի։ Ինձ որ ասում են կանայք շատ դանդաղ են աշխատում։ Ավելի լավ է դանդաղ աշխատել, բայց տեղը տեղին իդեալական ամեն ինչ անել, քան արագարակ։ Հիմա տեսեք ոնց եմ ես հավաքելու իմ հետևից։ Հասկանում եմ, թե ինչու են նրանք ժամադրություններից ուշանում։ Մի երկու ժամ ընդամենը։ Ինչու է ամուսինը միշտ Բաքու մեքենայի մեջ սպասում, նա չի գալիս։ Խնդրեմ, դե տեղափոխեք։ Հիմա մեր ձուկը չկան։ Այս գեղեցկուհուն մի վարկյան փորը ստուգեմ։ Մի վարկյան պետք է ստուգվի մի հատ փոր այս ժողովուրդ մեկ վարկյան։ Ահա, այ խելացի որոշում էր։ Իր խելացի որոշում։ Ահա։ Դեպի ես նաև խորդ կտայի, որ սխտոր ավելացնեք այդտեղ։ Սխտոր ավելացնենք ու բեր սխտոր էլ։ Պետք է 2.5 ժամ կձգվի այդ։ Չէ, ես արագ-արագ կավելացնեմ։ Պետք է տեղափոխենք եւ տեղադրենք ջերոցը։ Այ բալաջան դե տեղափոխի։ Սխտոր անենք ու սխտոր անենք։ Չէ, մի արա տեղափոխի դնենք ջերոցը։ Ահա բալապլը։ Ոտի չկծես։ Սիրելիս, ես քեզ շատ էի սիրում։ Ապրես դե տեղափոխի ջերոցը։ Վերջ, վերջ, վերջ։ Էս ջերոցնա, բայց պետք է տաքացնել երևի նա։ Մենք իրականում որոշեցինք մի քիչ սալաթից առաջ գցենք նոր ջերոցը տաքացնենք, որովհետև շուտ կլինի ու չենք հասցնի։ Չէ, տաքացրեք, խնդրեմ։ Չենք հասցնի։ Գրաստնեք, գրաստնեք։ Չենք հասցնելու։ Դիանայի ռիթմերով չենք հասցնի։ Այ դիանա, վայ, տանողիդ կլադովքում մնաս։ Ինչ դանդաղ ես։ Ոմանից դանդաղ եմ անում։ Ահա, վերջապես։ Ահա, հիմա հերթը աղցանինն է։ Աղցանինն է, բայց եւ առաջ կտրատում։ Հա, երևի Դավիթին խնդրենք թող։ Բիբարը։ Ֆիքսի թե այստեղ ինչ է կատարում։ Դավիթ բացեմ։ Դավիթ ասում է բացիր։ Ձուկը տեղադրվեց ջերոցը եւ ձուկը շատ շուտով 20 րոպե, հա, կարծես։ Ճիշտ եմ հիշում, 20 րոպես պատրաստ կլինի։ Խնդրեմ, հիմա մեկնաբանեք։ Սրան, հիմա աղցանն ենք պատրաստելու, հավի կրծքամիս, կարմիր պղպեղ, դեղին պղպեղ, շամպինյոն, բրոկոլի եւ ասեմ, քանի որ դուք միս առանջվի։ Գազարագույն։ Նարնջագույն երևի, հա։ Նարնջագույն, օքեյ։ Օքեյ։ Լավ, քանի որ դուք միս չեք ուտում, մենք տեղեկացված ենք, դրա համար հատուկ ձեզ համար այս աղցանը բրոկոլիով։ Բրոկոլին է հիմնական ինգրեդիենտը, այո։ Հիմնականում։ Բայց կարող եք չտանջվել, ես այսօր հախորժակ չունեմ աղցան ուտելու, ես ձուկ կուտեմ։ Աղցան էլ պիտի անպայման փորձեք, հատուկ ձեզ համար շամպինյոն են։ Պես հաճախեք տղամարդկանց պարտադրում։ Ոչ, չեմ ցանկանում աղցանել, ինձ համար մի պատրաստեք։ Իմ սրտով է ձուկը, շնորհակալություն։ Всё։ Պատրաստեք աղցանի մեկ տարբերակ եւ կրծքամսով։ Так, եկեք կտրատում ենք։ Կտրատեք։ Կարելի բղբեղը։ Եվս մեկ հարց տալ, բայց գործեք, էլի, որտեղ նկատել եմ, երբ որ հարց եմ տալիս, դուք շեղվում եք։ Ես մի օր ժամանակ մի քանի գործողություն դժվարանում եմ կատարել, այդ իսկ պատճառով։ Ոչ միայն դուք, այլ շատ կանայք չեն կարողանում, ինչպես նաև տղամարդիկ, բայց շատերը կարողանում են։ Այո։ Այո։ Հարցս հետևյալն է։ Ձյանա, եթե անսահմանափակ միջոցներ ունենայիք, միջոցները գիտեք ինչ է։ Այո։ Ինչ կանեիք։ Նախ կշրջագայեի ամբողջ աշխարհով։ Շատ լավ։
բիզնեսներ կստեղծեի ինձ համար, կբացեի գեղեցկության սրահներ, ռեստորաններ, ինչը որ սիրում եմ։ Շատ շատ են Հայաստան։ Ստոմատոլոգիական կլինիկաներ կբացեի, ինչը որ ինչից որ գաղափար ունեմ։ Նաև կշրջագայեի շատ եւ ինձ կնկարահանեի բազմաթիվ տեսահոլովակներ եւ պրոյեկտներ կնկարեի։ Շատ լավ։ Էլեն, եթե նույն հարցը ձեզ ուղղեմ, դուք ինչ կանեիք։ Հիմնականաբար ես էլ իմ երազանքները եթե ինձ կգնայի եւ կստեղծեի Երևանում, Հայաստանում, գուցե եւ Կովկասում ամենալավ գեղեցկության սրահ, որտեղ չկա Հայաստանում էսթետիկ գրագետ գեղեցկության սրահներ։ Ու այդ ոլորտը արդեն մի քիչ ուրիշ բանի ա վերածվել, ես էսթետիկան հետ կբերեի անպայման։ Հիշում եք, չէ՞, անսահմանափակ միջոցներ։ Անսահմանափակ, մի քիչ բարդ հարց եք տալիս, կշրջագայի անպայման։ Շատ լավ։ Թերևս այդքան։ Եվ այսպես այս ամենը կտրատում եք, հա՞։ Եվ պետք է տապակել, շատ թեթև, թեթև, այո։ Ձե թեք ավելացնում։ Տարբեր գույներ են կան, որպեսզի աղցանը էսթետիկ եւ գեղեցիկ լինի, տեսեք։ Ավելացնում եք երևի աղ, ճիշտ է, հա՞։ Այո։ Եվ մայոնեզ։ Կամ, այո։ Շատ լավ։ Աղ մայոնեզ։ Ես կասում եմ խոհանոցում ամեն ինչ պարզ է, կհանդիպենք արդեն սեղանի շուրջ, լավ։ Այո։ Բայց երկուսդ էլ ինչ էգոիստ եք, ասում եմ անսահմանափակ միջոցներ։ Հայաստանի հայ ժողովրդի համար մի հատ մի բան ասեք։ Երկիրը բարելավեք, Արցախի համար մի բան։ Հարտոքս, սալոններ կբացեմ, կլիպեր կնկարեմ, էգոիստ չես քո։ Ես կանեմ բարեգործություն։ Հա, մանկատներ, ծերանոցներ, շների պրիուտներ, վերջ։ Երբ որ ես խոսեցի դրա մասին, դրանից հետո մոռացել էի, մտքիցս թռել էր։ Որ առատ շուտ արթնանաս։ Ո՞ն մեկ անեմ, գիշերը նորմալ չեմ քնել։ Ինչի՞։ Առավոտ շուտ եմ արթնացել, Էլենը ժամը 8-ից արթնացել է։ 7-ից։ 7-ից։ Մեկ ժամ եմ քնել։ Զորաբար պետք է 7-ից արթնանալ։ Մեկ ժամ քնել եմ, Սուրեն։ Իսկ ի՞նչ էիր անում ինչը 6-ը։ TikTok-ով լայվ էի անում։ Էտ է, էլի, ուշք ու միտքդ է տանուղի բաների մեջ։ Պադարկա էի ստանում, գումար էի վաստակում։ Աշխատանքի էի, Սուրեն, ցերեկ աշխատանքի, գիշերն էլ աշխատանքի on-line։ Լավ ցաներ կյանք ունես։ Այո։ Դիանա, այնուամենայնիվ Դիանա Տորես։ Ինչը դա նշանակում։ Բեմական անուն, կեղծ անուն, թե դուք համաձայն չեք ձեր անվան հետ։ Անունը իմն է, իրական անունն է, անձնագրով ազգանունը կեղծ բեմական ազգանուն է, կապված է անմիջական կապ ունի ֆուտբոլի հետ։ Քանի որ ես փոքր ժամանակ 2 տարի ֆուտբոլ եմ պարապել, ու իմ պապայի հետ միշտ ֆուտբոլ էի դիտում, շատ էի սիրում Իսպանիայի հավաքականը ու Ռեալ Մադրիդը, իսկ Իսպանիայի հավաքականում մի հատ ֆուտբոլիստ կար, իր ազգանունը Տորես էր, ես էլ սիրում էի այդ ֆուտբոլիստին շատ ու բոլորին, բացի իրենից, այդ իսկ պատճառով շատ-շատ տարիներ առաջ տենց Տորես մնաց։ Բարյախորժակ։ Շնորհակալություն։ Բարյախորժակ։ Բայց ցուկը պետքա փորձել մի րոպե։ Դավայթ։ Ինչ, չէ՞ թող, ես կվեցնեմ։ Դուք գրեք, էլի։ Ես կվեցնեմ։ Մի ուտեք եք բումերոնգ ունենք, խնդրում եմ, ողբորպես։ Երեխեք սիրում եմ։ Բայց դու ինչ ան։ Մի հոս։ Ինչպես, բայց դու ինչ։ Նյոտեք է գինիները չխկցնենք, ասես գլամուրային։ Ասես սեղան որտե՞ղ է լինել, ու ոչ մի ռեստորան։ Երեխեք, ասես սիրուն, դաժե ռեստորաններում չեն անում, ոնց էլ մենք էլին։ Արա, հմ։ Պասեք։ Ինչ ասեմ։ Բաժակը չորցի։ Պասեք։ Ինչ ասեմ։ Վիդեո անենք թե բումերանգ։ Չեմ անում այդ ինչ։ Դավայթի մի հատ բումերանգ անենք։ Սուրեն։ Բումերանգ, այդ ինչ։ Դավայթի խփում ենք։ Խփում ենք։ Է չեղավ։ Էս ռիլսներ։ Ռիլս կա, չէ՞, շոնո բանկա։ Ռիլսը TikTok-ի նման է, որ ռեք անգնում, տենց նույնը։ Դիմ ինչ անենք, ասեմ։ Պասեք, խնդրում եմ, ու շուտ ուտում եք։ Շուտ ուտում եք։ Հա։ Չէ, շուտ չէ, արդեն հանգիստ կարա։ Դե արա, սպանեցի դիա։ Մի որկոնո էլ երեխեք։ Բումերանգ։ Հա։ Չկսնենք պրոստը։ Հա։ Ուստի մեր հաջորդ կառավարությունը TikTok-եր ավել։ Նայեք ինչ սիրուն է ձուկը չկան Երևանում, չէ։ Երևանում։ Մի հատ է վիդեո ենք անում ու վсё իրար հետ։ Ոայ քո։ Նա պայմից, որ ծերանանք հիշենք վաղը չեմ այսօրը։ Դու չես ծերանա։ Է։ Քո
հետևորդների լայքերի շնորհիվ չես ծերանա։ Ես իմ հետևորդներին շատ եմ, չես սիրում։ Միջալից այսօր նախագահի երթման արարողություններ, հաջորդ նախագահի երթվում եմ 100%։ TikToker-ը ալի։ Էսի բումերանգ եղավ, մի վարկան վիդեո փոխեմ, կներեք, վսյո, Դավիթ ջան, վսյո։ Շնորհակալություն, իսկապես շատ համեղ էր, բավականաչափ սպասք կեղտոտվեց, ով է ձեզնից լվալու հետաքրքիր։ Համատեղ ուժերով լավ։ Ես շատ եմ սիրում սպաս կլբանալ։ Ես քեզ նեղություն չեմ պատճառի սիրել։ Ես կլբանամ։ Տեսնենք ով է հաղթում, ով կլա։ Համատեղ ոնց է ստացվելու։ Արա ես ափսոս։ Շնորհակալ եք։ Մենք էլ ենք շնորհակալ։ Ստեյցյուն։ Ցյան, եթե իսկական ծանսպար միջոցներ ունենայի, ինչ կանեիր։ Իրականում այնպես կանեի, որ քաղցած մարդիկ չլինեին եւ պատերազմ չլիներ, խաղաղություն լիներ, այդքան մի բան։ Բայց ոնց որ մենք սովաշ չթողեցինք, հա։ Ցտում ստացվեց։ Այո։ Փաստորեն Դիանա Տորեսը ոչ միայն դերասանուհի, երգչուհի, բլոգեր է, այլ նաեւ ստոմատոլոգ է։ Մի ամբողջ նվագախումբ։